Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես կարծում եմ, որ այս քննարկումները շատ օգտակար են եւ կարեւոր մեր բոլորիս համար։ Ես իհարկե այնքան չկամ, որ ինձ թույլ տամ քննադատել պարոն Հակոբ Մովսեսին, ես ուղղակի կկիսվեմ իմ մտքերով եւ եթե ինչ որտեղ համենայն դեպս անցնեմ չափը, կներեք, ներող կլինեք։ Դուք այստեղ ասացիք, որ բանը դաշնակցականների սրճարանում եք շատ անգամ եղել։ Ես հիշում եմ մի շրջան կար, կետիկնոց էի հաճախում ահագին, եւ դուք էլ էիք այնտեղ գալիս։ Եւ աշխատում էի այնպես անեմ, որ ձեզ մոտիկ սեղանի վրա նստեմ, մոտիկ սեղանի շուրջ նստեմ, որովհետեւ երբ որ դուք էիք խոսում, իմ սեղանի գործընկերներս էլ լռում էինք, որպեսզի լսենք ձեր խոսքերը, որովհետեւ իսկապես շատ հաճելի էր ձեզ լսել։ Ես նույնիսկ նվաստս իմ միակ գրքում այդ էպիզոդը շատ լավ նկարագրել եմ։ Այդ մեկ։ Երկրորդը, ես այդքան չկամ, նորից եմ ասում, որ պարոն Հակոբ Մովսեսին քննադատեմ, առավել ևս ես այդքան չկամ, որ իմ վրա վերցնեմ Դաշնակցության պաշտպանությունը։ Բայց մի հատ այսպիսի բան կար։ Ասում է, Սերժ Սարգսյանի ժամանակ էր լավ, թե Ռոբերտ Քոչարյանի ժամանակ։ Ասում է, գրողի կոծոց է Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ ես 35 տարեկան էի։ Հիմա նայում եմ, ասես դեժավու եմ ապրում։ Ոնց որ նույն իրավիճակը, մի քիչ ուրիշ դեմքերով, բայց նույն այսպես կոչված կրքոտությամբ 1992-93 թվականի խորհրդարանը, որտեղ լինում էր դեբատներ Դաշնակցության եւ այդ ժամանակվա իշխող ուժի ՀՀШԿ-ի միջև։ Ես խմբակցության անդամ էի Դաշնակցության։ Հայ ժողովուրդը աշխարհի մի քանի ժողովուրդներից է, ով հազարամյակներ առաջ ունեցել է պետություն ու այսօր էլ ունի պետություն։ Եվ այդտեղ լուրջ ներդրում ունի Դաշնակցությունը, իր բոլոր թերություններով հանդերձ։ Ես լսել եմ պարոն Մովսեսի հայտնի հարցազրույցը եւ ասեմ, որ որոշ մտքերի հետ նույնիսկ համաձայն եմ։ Ավելին, որոշ մտքերի հետ կապված իմ դիրքորոշումն ա եղել ժամանակին, ես այդպես եմ գտնում, պատճառ, որ ինձ հեռացրել են Դաշնակցությունից։ Լավ են արել, հեռացրել են։ Գտել են սխալ դիրքորոշումը, հեռացրել են։ Բայց բոլորս հիշում ենք 90-ական թվականները։ Բոլորս հիշում ենք այդ ժամանակվա պայքարը։ Շատ մանրամասների մեջ չմտնեմ։ Եվ երբ որ կրկժանում էր գնում կռիվները, արդեն համարյա թե Ստեփանակերտը չկար։ Այդ ժամանակ Դաշնակցության կազմակերպած պայքարի շնորհիվ փոխվեց պաշտպանության նախարարը, պաշտպանության նախարար դարձավ Վազգեն Մանուկյանը եւ իրավիճակը շատ արագ փոխվեց։ Թե հետո ինչ եղավ, արդեն սխալները հետո եղան եւ այսօր ունենք այն ինչ որ ունենք, դա ուրիշ հարց է։ Բայց նաև հիշում եմ այն ժամանակվա ՀՀШԿ-ականների ելույթները Դաշնակցության հետ կապված։ Մոտավորապես էլի քննադատելով, բան անելով, դատապարտելով, որ չկաք, ձեր վերջի օրերն են, վերջի ժամերն են, ՀՀШԿ-ն արդեն չկա։ ՀԱԿ-ն էլ չի լինելու վաղը չէ մյուս օրը։ Կներեք, քաղաքացիական պայմանագիրն էլ չի լինելու վաղը չէ մյուս օրը, եւ մեր դեռ չծնված կուսակցությունն էլ չի լինելու վաղը չէ մյուս օրը, մասկը։ Բայց Դաշնակցությունը մնալու է։ Ուզեք թե չուզեք, ով էլ ուզի թե չուզի։ Եվ նույնիսկ վարչապետը շատ մտերմիկ զրույցների ժամանակ մի քանի անգամ արտահայտվել է, ասել է, որ երկրորդ բաժակից հետո բոլորը դաշնակցական են։ Հիմա ինչ տեղի ունեցավ նաև 90-ական թվականներին։ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնի ելույթը հիշում եք, երբ որ եկավ, պիջակը հանեց, գեղեցիկ կեսվածքով, գցեց աթոռի թիկնակին, թևերը կշտեց վերնաշապիկի ու 94 94 թիվն էր, այո։ 92-ի։ Հա, 94-ի։ Թևերը կշտեց, նայեց էկրանին ու ասեց. Այդ որ դաշնակցականները դաշնակցական են, դաշնակցական խմբակցության անդամ են, գիտեք, գաղափարներով են իրանց դաշնակցական խմբակցության անդամ։ Ամեն մեկը 300 դոլար փող է ստանում։ Սուտ։ Սուտ։ Երդվում եմ բոլոր աստվածները, որոնց ոչ մեկին չեմ հավատում։ Սուտ։ Ես խմբակցության անդամ եմ, ես չէի ստանում։ Հորաքույրս, որ շատ լավ է ճանաչում իմ ապրելակերպը եւ այլ եւ այլ եւ այլ, ինձ ասում էր՝ Հովի ջան, երևի դու չես ստանում, բայց մյուսները ստանում են։ Որովհետեւ ոնց կարող է պատահի հանրապետության նախագահը, այն ժամանակ լեգիտիմությունն էր ուժեղ Լևոն Տեր-Պետրոսյանը, այդպիսի բան ասի, բայց ինքը գիտեր, որ մենք չենք ստանում, եւ ինքը դա դիտավորյալ էր ասում, որովհետեւ նպատակ էր հետապնդում։ Այսօր էլ է այդպես, պարոն Մովսես։ Հիմա դուք քննադատել եք Դաշնակցությանը, բայց այստեղ խնդիրը ուրիշ է, էլի։ Սահմանադրականության հետ կապված խնդիր է բոլոր դեպքերում։ Օրինակ, դուք որևէ քննադատական խոսք ասել եք վարչապետին, երբ որ ինքը, այսպես կոչված ԲԴԽ-ի նախագահին, ինքը ասեց, չէ՞, հորդորել է, որ հրաժարվի պաշտոնից։ Ոչ, չեք ասել։ Բա դե ասեք, ձեր խոսքը ծանր է եւ ազդեցիկ է։ Պարոն վարչապետը ասեց, որ ՀԵՑ-ը բոլոր ընտանիքներից գողություն է արել։ Ասեց։ Բա ինքը վարչապետ է եւ ունի, չունի, եւ գոյություն ունի հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողով։ Ինչ որ բան արել է դրա դեմ պայքարելու, թե թողել է, որ ժողովրդի մոտ ատելությունը մեծանա ՀԵՑ-ի նկատմամբ, որ այս քայլերն անի, վաղը չիմացնի, թե ինչ կանի, էդ էլ Աստված գիտի։ Այդ չեք արել։ Դա պիտի անեիք, որ, ասենք, մենք հասկանանք, որ դուք որպես մտավորական, որովհետև նորից եմ ասում, ձեր խոսքը ծանր է, էն էլ եք ասում, էն էլ եք ասում։ Հիմա հետևաբար էսի մի քիչ ուրիշ իրավիճակներ է էլի դառնում։ Եվ այն ժամանակ, երբ որ Դաշնակցությունը գործունեությունը կասեցվեց, ես նույնիսկ մի բանաստեղծություն գրեցի այդ ժամանակ, որովհետև շատ վրդովված էի, որովհետև երբ որ կասեցումը եղավ, լիքը, այսպես կոչված, քաղաքական գործիչներ, նաև մտավորականության ներկայացուցիչներ հարձակում կազմակերպեցին բանի վրա, Դաշնակցության վրա, եւ հիշում եմ նույնիսկ Շիրվանզադեին մեջ բերեցին, այն ժամանակ էլ մեջ բերեցին Շիրվանզադեին, այսօր էլ չեմ հիշում ով մեջ բերեց, կարծեմ Մարիա Կարապետյանն էր։ Հա, Արփի Դավոյանը, ներողություն։ Մեջ բերեցին Շիրվանզադեին, որը եւ այլ եւ այլ, եւ այդ ինձ ստիպեց, որ ես բանը, բանաստեղծություն գրեցի մի հատ, այսպես կոչված պահի տակ, որ Արամայիս Սահակյանը ասեց, որ Հովի ջան, այս քո 4 տարվա գործունեությունը հեչ, այդ բանաստեղծությունը մեջ։ Քանի որ թեմային վերաբերում է, հուսում եմ պարոն Ռուբինյանը չի ընդհատի, ես կարտասանեմ այդ բանաստեղծությունը։ Հիմա նորից ժամանակը կանգնել է։ Ամեն ինչ կսկսվի նորից։ Եվ ապագան հաստատ գալու է, որ կրկին դատավոր լինի։ Մի խփեք ընկած առյուծներին, չաղկալներին հաճոյանալու համար։ Մի կտրեք հսկա կաղնիներ, թփերին կռանալու համար։ Մի փակեք արևի ճամփան, խավարում տիրելու համար։ Մի փոխեք գետերի հունը, ճահճին գոհացնելու համար։ Մի քանդեք միջնաբերդեր տնակներ շինելու համար, մի քանդեք մայր տաճարներ ճամփաներ փոխելու համար։ Մի երգեք պատվիրված երգեր լռությունը լցնելու համար։ Մի գրեք պատվիրված տողեր սպիտակը սևացնելու համար։ Նորից ժամանակը կանգնել է։ Ամեն ինչ կսկսվի նորից եւ ապագան հաստատ գալու է, որ կրկին դատավոր լինի։ Պարոն Հակոբ Մովսես, ես ներողություն եմ խնդրում շատ, բայց ես կողմ եմ քվեարկելու Հայաստան դաշինքի առաջարկությանը, որովհետև սահմանադրականությունը իմ համար ամեն ինչից վեր է եւ պատահական չի, որ մեր կուսակցությունը կոչվում է Հայաստանի միասնական ազգային սահմանադրական կուսակցություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ 1000 ասեցի։